Բարևս ես, դուք դիտում եք լրազումը, այսօր իմ գործընկերներ Դերենիկ Մալխասյանի եւ Արմենակ Չատինյանի հետ խոսելու ենք կառավարության հրաժարականի տնտեսական ստեղծված նոր իրավիճակի եւ ապագա վարչապետի շուրջ կամ անվան շուրջ պտտվող խոսակցությունների հավանական թեկնածումների եւ 4 ոչ իշխանական խմբակցությունների հետագա անելիքների մասին շատ բան ունենք խոսելու այսօր մեր լրազումում։ Դերենիկ, անցած 5-7 օրը, ապրիլի 3-ին Տիգրան Սարգսյանը չսպասված ամեն դեպքում անակնկալ հրաժարականով հանդես եկավ, որը շատ արագ ստորագրվեց նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից, եւ այսօր մենք ունենք փաստացի ժամանակավոր կառավարություն կամ կառավարության պաշտոնակատարներ, շրջանառվում են նաև մի քանի անուններ, թե ովքեր են լինելու ապագա վարչապետը, ովքեր են լինելու շրջանառվող անուններից ամենաշատը մամուլում հնչում է ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի անունը, սրա հետ պայմանավորված բավական բարդ իրավիճակում է հայտնվելու 4 ոչ իշխանական խմբակցությունների հետագա անելիքները, եւ նշենք նաեւ, որ նրանց պլանները առաջիկայում նույնպես կարծես թե խառնվեցին եւ ազատության հրապարակում տեղ ունեցած ունենալիք ակցիան եւ մարզային այցելությունները, դրանք բոլորը արկախվեցին, չնայած նրանք պնդում են, որ իրենք դեռ աշխատում են ընդհանուր օրակարգով, բայց լուրջ փոփոխություններ են տեղ ունեցել, եւ ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ եւ վարչապետի, նոր վարչապետի անվան հետ կապված եւ առհասարակ քաղաքական իրավիճակի։ Արփի, նայելով վարչապետի հնարավոր թեկնածուների շարքը եւ դրանցից հիմնականում Հովիկ Աբրահամյանի շատ երևալը լրատվամիջոցներով եւ տարբեր իշխանական, մերձ իշխանական աղբյուրների ըստ մամուլի էլի, այսպես զոնդաժի ինֆորմացիոն, իմ մոտ այսպեսի մի կանխազգացում կա, որ ամեն դեպքում Սերժ Սարգսյանը կանգի առել Հովիկ Աբրահամյանի վրա, բայց հաշվի առնելով, որ Հայաստանում դասական քաղաքական դաշտ, քաղաքականություն գոյություն չունի եւ ամեն ինչ իրավիճակային լուծումներով եւ որոշումներով է պայմանավորված, ինչպես տեղի ունեցավ Տիգրան Սարգսյան հրաժարականի դեպքում, այսպես իրավիճակում սխալվելը բացառված չէ։ Նախ, ինչ վերաբերում է 4 քաղաքական ուժերին, ոչ իշխանական, նրանց օրակարգում իհարկե փոփոխություններ պետք է լինեն, քանի որ թիրախավորում են կառավարություններ, կառավարությունը հրաժարական տվեց, հետեւաբար օրակարգի վերաձևակերպման անհրաժեշտություն կա։ Իսկ որ պատրաստվում են վերաձևակերպել, կարծես թե ակնհայտ է այդ ոչ իշխանական ուժերի ներկայացուցիչների հայտարարություններից, այսօր ես տեղեկացա, որ պատրաստվում է հանդիպում, որտեղ քննարկվելու է լիդերների, այդ 4 իշխանական ուժերի լիդերների հանդիպումը, որը կարող է առանցքային լինել, հաշվի առնելով, թե ինչպիսի ազդեցություն կունենա, ասենք, նույն Գագիկ Ծառուկյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռաֆի Հովանեսյանի եւ դաշնակցությունից ընդհանրեն Կարմեն Ռուստամյանի հայտնվելը մի տեղում, նույնիսկ այդ ֆոտոն հսկայական ազդեցություն կարող է ունենալ։ Իսկ ինչ վերաբերում է հետագա գործողություններին, արդեն դա ամիջականորեն կախված է նրանից, թե ում կնշանակի Սերժ Սարգսյանը։ Եթե նա նշանակում է Հովիկ Աբրահամյանին կամ առաջարկում է Հովիկ Աբրահամյանին թեկնածությունը, առաջի բանը, որ մենք պետք է արձանագրենք, այն է, որ Սերժ Սարգսյանը խոստովանում է, շատ ակնառու կերպով խոստովանում է, որ տեղի է տվել ոչ իշխանական ուժերի ճնշումներին եւ դրանով հրաժարական է ստիպել է հրաժարական ներկայացնել Տիգրան Սարգսյանին։ Քանի որ Հովիկ Աբրահամյանը, ինչպես գիտենք, մամուլում շատ է շրջանառվում, Սերժ Սարգսյանի ամենավստահելի կադրը չէր, որովհետև 6 տարի ըստ էության կարող է դրանից էլ ավելի շուտ Հովիկ Աբրահամյանը ձգտել է վարչապետի պաշտոնին եւ Սերժ Սարգսյանը համառորեն նրան չէր նշանակում։ Ավելին բարեկամական կապեր ունի բարեկամական։ Այո, բարեկամական կապեր ունի Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Սա երկրորդ մասն է։ Սերժ Սարգսյանի հաշվարկը շատ պարզունակ հիմքերի վրա է դրված։ Հաշվի առնելով Հովիկ Աբրահամյան, Գագիկ Ծառուկյան բարեկամական խնամիական կապերը, իր նպատակն է չեզոքացնել, պարալիզացնել ԲՀԿ-ին եւ ոչ իշխանական այդ հրաշալի քարյակին։
Gagik Tsarukyani aprili 4-ին հարցազրույցը ժամը ԵՄԿ-ին բոլորովին ուրիշ կոդերի մեջ էր եւ չէր տեղավորվում համենայն դեպս հայտարարությունների մակարդակով եմ խոսում չէր տեղավորվում խնամիա բարեկամական այդ քաղաքական գծի մեջ նա հայտարարել Սարգսյանը նշել էր որ խնդիրը անձերը չեն խնդիրը ծրագրերը չեն եւ շարունակելու իրենք նույն ձեւ տանել այնպիսի քաղաքականություն որը հանգեցնելու է համակարգային փոփոխությունների դրանից հետո արդեն ազատություն ռադիոկայանի հետ զրույցում Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչը եւ դաշնակցության ներկայացուցիչը խոսել էին կոալիցիոն կառավարություն կազմելու հավանականության մասին դրան կանդրադառնանք Արմենակ ինչ ժառանգություն թողեց Տիգրան Սարգսյանը իր հետևից Եթե նայենք նոր վարչապետը կամ նոր կառավարությունը ինչ կառավարությունն էլ ուզում է լինի, ով էլ ուզում է լինի վարչապետը, բավականին ծանր տարի է մեզ այս տարին սպասում, ամենայն դեպս ես կխոսեմ այս տարվա մասին, ժառանգությունը կարելի է ինչ-որ չափով ասենք, թե ինչ ժառանգությունը, բայց տեսեք, արդեն 10 օր մենք կորցրել ենք, ըստ էության երկիրը առանց վարչապետի է եւ առանց կառավարությանը, որովհետեւ հասկանալի է, որ նախարարների պաշտոնակատարները նույն երանդով չեն աշխատում ինչ նախարները։ Վարչապետ նշանակելուց հետո, որը ամենավերջնաժամկետը այս 5 շաբթի չկիրակի է գալի, այն 10 օրվա ժամկետը։ Նախատեսվում է ամեն դեպքում 5 շաբթի։ Այո, դրանից հետո եւս 20 օրվա ընթացքում պետք է վարչապետը ներկայացվի կառավարություն, որը հաստատվի, դրանից հետո 20 օր եւս ծրագրի ներկայացման համար ազգային ժողով եւս 5 օր, եթե մենք նայում ենք, ապա ապրիլ եւ մայիս ամիսները մեր մոտ անորոշությունների ժամանակահատվածը տեղ ունենալու, եթե հաշվի ենք առնում, նաև չգիտենք, թե ինչպիսի փոփոխություններ կլինի կադրային նախարարությունների կազմում, եւ մենք բոլորս գիտենք, որ այնուհանդերձ թեև նույն թիմից է, նույն հանրապետական կուսակցությունից են նախարարները, բայց յուրաքանչյուր նախարար իր թիմն է ձևավորում տվյալ նախարարությունը, այնտեղ չի բացառում նաև կադրային փոփոխություններ, իսկ այդ ամենը անորոշություններ է եւ կառավարությունը խնդիրներ չի կարողանալու այս միանգամից սկսել եւ լուծել խնդիրները ինքը զբաղվելու է ինստիտուցիոնալ կառուցվածքների ձևավորման սեփական մարտիկ վստահելի անձնավորություններ իսկ մենք որ խնդիր ունենք տեսեք արդեն փետրվարին մենք արդեն զգացինք այդ Ուկրաինայի եւ Ռուսաստանի դեպքերը ռուս տնտեսական խնդիրների մասին խոսքը մեր մոտ տրանսֆերտները փետրվարին նվազել են 2% նախորդ ամսվա տարվա փետրվարի արդյունաբերության դանդաղում արդյունաբերությունը մենք անկում ենք արձանագրել եւ ամենավատ ցուցիչը դա բյուջեի 0.1% հունվար փետրվարին եկամուտները հարկային ավելի քիչ են եղել քան անցած տարվան իհարկե կարող ենք ասել 0.1% դա աննշան թիվ է բայց եթե մենք նայում ենք այս տարի կառավարությունը ծրագրել էր որ մենք պետք է 100 ավելի քան 100 միլիարդ դրամ հավելյալ եկամուտներ հավաքենք նախորդ տարվա համեմատ եւ դրա հիմքում դրվել էր 5.2% տնտեսական աճը տնտեսության դանդաղումը անորոշությունները միանգամից խփելու է հարկային մուտքերի վրա եւ մենք դա ունենք մենք եթե այսպես հաշվարկենք ապա հունվար փետրվարին պետական եկամուտների կոմիտեն պետք է 9 միլիարդ 8 միլիարդից մի փոքր ավել պետք է հարկային մուտքեր ապահովել լրացուցիչ այդ լրացուցիչ գումարները արդեն չի ավարտվում։ Արմենը ես կարող նորից գույները խտացնում եմ, բայց այս ամենն արդյոք տնտեսական կոլապսի է վերելու, թե հնարավոր է ինչ-որ կերպ շրջանցել կամ գուցե այլ նոր եկող կառավարությունը ճգնաժամի հաղթարման ծրագրով հանդես գա։ Ինչ հնարավոր տարբերակներ ես տեսնում ստեղծված բարդագույն իրավիճակում։ Կարճաժամկետ հատվածում, եթե մենք նայում ենք, կարճաժամկետ հատվածում անհնար է վստահության վերականգնում, որովհետև ան պարզապես մի 2 ամիս մարդկանց շրջանում անորոշություններ լինում եւս անհրաժեշտ է լինելու մի քանի ամիս որպեսզի գործարները սվառողները ինչ-որ սկսեն ձևավորեն վստահություն տվյալ կառավարության նկատմամբ իսկ դա արդեն գալիս է տարվա 4-րդ երրամսյակին ենք մոտենում այս ընթացքը մեր մոտ անորոշություն է ինչ կառավարությունը հարկային մուտքերի հետ կապված այնտեղ ընդ որում գերավճարների խնդիր մենք նաև ունենք նախորդ տարիներից կուտակված, որովհետև նախորդ տարիներ մենք անընդհատ բյուջեն կատարել ենք կանխավճարների մեխանիզմով։ Միակ ճանապարհը, որը ես տեսնում եմ, կամ կառավարությունը ստիպված պետք է մտնի եւ բյուջեի ծախսային մասի կրճատում տեղ ունենա, իսկ մոտ բյուջեն այդ ստացվում է սոցիալական խնդիրներին են կապնելու, ու այդ ուղղությունից մեկն է, որ հուլիսի 1-ից նախատեսվում է падգամավորների, նախարարների եւ բարձրաստիճան պաշտոնյաների աշխատավարձերի բարձրացում։ Եթե կառավարությունը խելամիտ գտնվեր, կարծում եմ իրենք այդ ծախսերը դեև այդքան էլ շատ մեծ գումարներ չէ որ նայում ենք, բայց այնուհանդերձ գումարներ եւ իրենք մի փոքր կհապաղեն իրենց բարեկեցության ուղված
Kaili e când Ես չգիտեմ, իրանք վճարում են հարկեր, չեն վճարում, բայց եթե մի դիցուկ ենթադրենք, որովհետև Հայաստանը շատ փոքր երկիր է, բոլորը միմյանց հետ փոխկապակցված են, արդյոք տվյալ անձնավորությունը, վարչապետը կամ նոր նախարարը ինքը կգնա իր հարազատին, կփորձի հարկել, թե ոչ, ամբողջ խնդիրը տեղը։ Մենք երբերեք չմոռանանք, ես թվում անցյալ տարի ֆինանսների նախարարությունը հրապարակեց այդ պետական միջոցներ դիզվառելիքի Մղջանգյուղում, որտեղ այդ Միտված եւ մի շարք բարեփոխումներ, չագիրտավոր բարեփոխումներ, որոնք նախաձեռնել էր Տիգրան Սարգսյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանությունը, հետ պտտ տեսնել այդ բարեփոխումը, մեկը վերաբերում է նույն կենսաթոշակային համակարգին, չգիտեմ, կարմիր գծեր, հարկային ռեկետ, բիզնեսի մանրումիջին, բիզնեսի նկատմամբ եւ ամենակարևորը մենաշնորների վերացում եւ կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար։ Այսինքն մի փաթեթ պետք է ներկայացվի Սերժ Սարգսյանին հստակ օրակարգով եւ հստակ իրականացման մեխանիզմներով եւ վերահսկելի վերահսկողության մեխանիզմներով եւ պարտադրել Սերժ Սարգսյանին, որպիսի նա ընդունի, դա կլինի ազգային համազանության կառավարության տեսքով, դա կլինի Հովիկ Աբրահամյանը ֆիկտիվ վարչապետի պաշտոնում, բայց ուժային կենտրոնը թեքված կլինի ոչ իշխանական քարյակի կողմը, չգիտեմ այդ մեխանիզմը ինչպիսին կլինի, բայց որ ոչ իշխանական այդ քարյակը չպետք է բավարարվի այսքանով եւ պետք է պնդի տնտեսական բարեփոխումների վրա հակաճգնաժամային ծրագիր մշակի եւ ներկայացնի հետեւի դրա իրականացմանը, դա միանշանակ է։ Երկրորդ քայլն էլ, երկրորդ պահանջը, որը պետք է ներկայացվի Սերժ Սարգսյանին, դա պետք է լինի այն, որ նա երաշխիքտա խոստանա, որ 2017-2018 թվականներին, եթե մինչև այդ նա շարունակես նախագահել այս տնտեսական ավելակների վրա, իհարկե, այլևս չպետք է հավակնի երկրի ղեկավարի պոստին, լինի դա վարչապետի աուտորի տեսքով, թե նախագահի աուտորի, քան սա ինչի համար է մասը։ Նախագահի կարծես թե չի կարողանա, որովհետև երկրորդ անգամ։ Չէ, վարչապետի մասին է խոսքը, ես պարզաբանեմ ինչի մասին է խոսքը, նախատեսվում է սահմանադրական փոփոխություններ եւ քաղաքական շրջանակներում լուրջ կասկածներ կան, որ Սերժ Սարգսյանը սրանով պատրաստում է իր վերարտադրությունը, այսինքն ասում են խորհրդարանական տիպի հանրապետության, լինում է վարչապետի պոստ, որը դառնում է ղեկավար, երկրի ղեկավարը, նախագահի պոստը դառնում է երկրորդական, ասենք, ֆիկտիվ վստահություն, որևէ հարցլուծող, հետևաբար նա փորձելու է վարչապետի պաշտոնում կրկին 8 տարով կամ ավելի շատ ստացնել Հայաստանի ղեկավարում, այսինքն ունեցվածքի լծակների, նրանք պետք է հստակ այդ երաշխիքները ստանան Սերժ Սարգսյանից, թե ինչպես կլինի այդ երաշխիքների ստացումը, ինչ մեխանիզմներով, դա կարելի է քննարկել, բայց ամեն դեպքում այդ երկու պահանջը պետք է բավարարվի, քանի որ Տիգրան Սարգսյանի հրաժարականը խոշոր հարված էր իշխանական օլիգարխիային։ Երաշխիքներից մեկը Լևոնտ Պետրոսյանն իր հարցազրույցներից կամ ելույթներից մեկում այս պահին դժվարանում եմ հիշել, նշել էր, որ իրենք կարող են օրենք վերել ազգային ժողով եւ երաշխավորել, ինչպես Սերժ Սարգսյանի, այնպես էլ մնացած բոլոր օլիգարխների սեփականության անձեռնամխելիության իրավունքը եւ կարճ, եթե փորձենք ամփոփել, վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականով երկրում ստեղծվել է ծանր իրավիճակ ոչ միայն հանրության, քաղաքական ոչ իշխանական
պաշտպանական ուժերի, այլ նաև իշխանության համար։ Ոչ թե այդքան ծանր չէ, ավելի շատ ստեղծվել է անորոշությունների մենք փուլ ենք մտել, նաև պետք է չմոռանանք, որ մենք նաև մայիսին նախատեսում ենք մաքսային միության այդ անդամակցության փաստաթուղթը ստորագրենք եւ արդեն 15 թվականին միանանք մաքսային միություն եվրասիական տնտեսական այդ միությանը, այնտեղ եւս նոր մարտահրավերներ են, որտեղ մենք գնում ենք ինչ-որ անորոշության, եւս մեկ անորոշության մեջ ենք գնում։ Իսկ բիզնեսը ընդհանրապես գումարները անորոշություններ չեն սիրում։ Ներդրողները իրենք չեն սիրում, իրենք համար, որովհետեւ բիզնեսի համար կարևոր է նույնիսկ ծանր վիճակը, բայց ինքը կանխատեսելի ծանր լինի։ Իսկ անորոշությունները իրենք ռիսկեր են ավելի շատ պահանակում, որովհետեւ տեսեք, Տիգրան Սարգսյանը ենթադրենք որոշակի գործարները կամ ինչ-որ ծրագրեր է նախաձեռնել, արդյոք այդ ծրագրերը կշարունակվեն։ Թեև այո, դա պետական գլոբալ մասշտաբային ծրագրեր է, բայց դրան շարունակության նաև կասկածի տակ են դրված։ Բայց առանց այն տապալված էին այդ ծրագրերը, ասես։ Շատ լավ։ Բայց այդ բոլոր ծրագրերի հետ նաև այդը խնդիր կար, տնտեսական աճի հետ խնդիր ունենք։ Մենք ասում ենք, մենք չպետք է մոռանանք, որ մեր բյուջեի զգալի մասը ուղղվում է հենց սոցիալական ծախսերի ֆինանսավորման գրում։ Եթե մեր բյուջեի եկամտային մասը մենք սկսեցինք ավելի դերա կատարվել, ապա նաև ստիպված ենք լինելու այդ սոցիալական ծախսերի կրճատման գնալ, որովհետև մենք բյուջեի դեֆիցիտի ավելացման եւ նոր վարկային միջոցներ ներգրավելու արդեն մեր հնարավորությունները բավականին սահմանափակված են։ Մեր պետական պարտքենան արդեն 40% է, պրիձելայինը դա 60% է, բայց որ այո, նաև դու կարող ես փող վերցնել, բայց արդյոք քեզ փող կտան, որովհետև երբ որ դու մոտենում ես սահմանագծին, Տիգրան Սարգսյանի ժառանգությունն է։ Դե միայն Տիգրան Սարգսյանը չէ մեղավոր էս ամեն ինչի մեջ։ Նույն հանրապետական կուսակցությունը, որ Հայաստանում ամեն ինչ արվում եւ պայմանավորված է իրականում նախագահի ցանկությամբ, նախագահի հրամանով ու հրահանգով, բայց ես ուզում եմ լավատես լինել այն առումով, որ Հայաստանում վիճակն այնքան է վատացել, որ իշխանությունները իրենց իսկ գոյությունը փրկելու համար, իրենց բիզնեսը, իրենց ունեցվածքը, իրենց ապահովությունը փրկելու համար ստիպված կլինեն գնալ որոշակի բարեփոխումներից, որից այդ թեթև բարեփոխումներից էլ գուցե դրական ինչ-որ ազդեցություն ունենա նաև հանրային, սոցիալական եւ այլ ուղղությունների վրա, հուսամ իսկապես այդպես կլինի։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Այսպիսիներ լրազումը շարունակեք հետևել Civilnet-ին։